Ուզում են մեզ վերացնելու թեման։ Եթե ուզում են մեզ վերացնել, ուրեմն մենք պետք է կարողանանք կառավարել մեզ վերացնելու այդ ցանկությունը, պետք է հարաբերվենք այդ ցանկության հետ, թե չէ։ Պետք է հասկանանք այդ ցանկությունը մենք կարող ենք փոխել, թե չենք կարող փոխել։ Եվ մենք թե մենք էլի զինվորին պետք է ասենք, զինվոր, մեզ ուզում են վերացնել, դու գնա, տես ինչ ես անում, իսկ մենք գնանք բանում Մալյորկայում, Բադեն-Բադենում բանում հանգստանանք կամ սովորենք մեր երեխեքը թող գնան այնտեղ ապրեն, դու տես այդտեղ ինչ ես անում այդ վերացնելու ցանկության հետ։ Մենք այս վերացնելու ցանկությունը պիտի կառավարենք, թե ոչ։ Հիմա դուք հարց կտաք, ո՞նց կարանք մենք մեզ վերացնելու ցանկությունը կառավարենք։ Մի շատ կարևոր գործոնով, լեգիտիմությամբ, լեգիտիմությամբ։ Մենք 20 տարի ավել տարիներ Հայաստանի ներսում կռիվ տվինք լեգիտիմության կարևորության մասին, լեգիտիմության կարևորության մասին, լեգիտիմության կարևորության մասին։ Հիմա փառք Աստծո, այդ հարցը լուծել ենք։ Բայց մենք նաև մեր արտաքին հարաբերություններում լեգիտիմությունը պետք է վերցնենք որպես բազա։ Որն է լեգիտիմություն, լեգիտիմությունը այսա, այսա լեգիտիմ։ Շատ լավ, բայց տեսեք, շատ բարձ հարց։ Մի հատ էլ հարց կար ձեր ասած։ Այդ հարցի, նյուանսով է։ Այդ լեգիտիմությունը չունի երաշխավոր։ Լեգիտիմությունը ինքը երաշխավոր է։ Ներողություն։ Ֆորպոստը ունի երաշխավոր։ Շատ լավ, որ ֆորպոստ ունի երաշխավոր, ինչ եք ասում, բա մեր բանը, բա մեր տարածքները օկուպացված եւ այլն։ Երաշխավոր է, բայց երաշխավոր է, իսկ միջազգային իրավունք։ Կներեք, ես ձեզ երաշխավորում եմ, որ լեգիտիմությունը շատ ավելի լավ երաշխավոր է, քան վատ երաշխավոր է։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ հարևանների հետ հարաբերություններ կարգավորելու լեգիտիմության բանաձևը շատ ավելի լավ եւ շատ ավելի ուժեղ երաշխավոր է, քան վատ երաշխավոր է։ Կան նույնիսկ վատից մի քիչ լավ երաշխավորը, կան նույնիսկ լավից մի քիչ վատ երաշխավորը, կան նույնիսկ լավ երաշխավորը, լեգիտիմությունը ավելի լավ երաշխավորա, քան լավ երաշխավորը։ Ինչի հաշվին։ Քո սուբյեկտության հաշվին, որովհետև քո լավ լեգիտիմությունը, եթե քո լեգիտիմությունը դու ուզում ես փոխես ուրիշի լավ երաշխավորությամբ, դու զիջում ես քո ինքնիշխանությունը, դու զիջում ես քո պետականությունը, դու զիջում ես քո անկախությունը։ Այս պատմությունը սրա մասին է։ Բայց այդ դեպքում քո մեջքին կանգնածա ուժ, այս դեպքում միջազգային իրավունք, որը օր-օրի ավելի խոցելի է դառնում։ Գիտեք ինչ, նայած որ կողմից նայեք, կողմ կա, որ ավելի խոցելի է դառնում, կողմ կա, որ պակաս խոցելի է դառնում։ Եվ ստեղ էլ ընտրության հարց կա։ Մենք ինչ ենք ընտրում։ Մենք ընտրում ենք խոցելի միջազգային իրավունքը, թե անխոցելի միջազգային իրավունքը։ Այդ որ մեզ քննադատում են, ասում են դուք ոնց որ ուրիշ բան եք ասում։ Այո, մենք ուրիշ բան ենք ասում, որովհետև մենք մեր տրամաբանության մեջ ենք, մեր ընկալումների եւ մեր սոցիալ հոգեբանության մեջ ենք, որպես Հայաստանի Հանրապետության եւ նրա ժողովրդի հետ օրգանիկ կապով կապված մարդ, կառավարություն, իշխանություն։ Բայց ելի եմ ասում, այս փոփոխվող աշխարհում քաղաքական առաջնորդության առաջնահերթ նպատակը եւ նշանակությունը պետք է լինի ադապտացնել այն երկիրը եւ հանրությունը, որին առաջնորդում ես փոփոխվող աշխարհին։ Եվ այստեղ էլ եմ ասում, ընտրության հարցը, մենք պետք է ընտրություն կատարենք, եւ որովհետեւ եւ ընտրում ենք, ընտրություն չունենք էլ, որովհետեւ մեր նախկին ընտրությունը ցույց է տվել մեր խոցելիությունը։ Երբ որ մենք ասել ենք, չէ, մենք ընտրում ենք խոցելի միջազգային կարգը, այդ խոցելի միջազգային կարգը եկել է մեզ ախոցել։ Երբ որ մենք ասում ենք, մենք պետք է ընտրենք անխոցելի միջազգային կարգը, եւ այդ անխոցելի միջազգային կարգը մեզ պետք է դարձնի անխոցելի, ոչ մի անգամից, ոչ մի գործողությամբ, ոչ մեկ օրում, բայց սա ռազմավարությունն է, որը մենք ընտրել ենք։ Եվ ես հավատում եմ, որ ռազմավարությունն է, որը ընտրել է մեր ժողովուրդը։ Եվ ես որպես ժողովրդի ներկայացուցիչ ընտրել եմ այդ ռազմավարությունը։ Դանք եւ այնտեղ մի նյուանս կա՝ լինել ֆորպոստ, քան չլինել։ Հասկանում եք, այս որ ընտրությունը սրա մեջ է, հասկանում եք, ընտրությունը սրա մեջ է, այս ձևակերպումը արդեն մեր բանի, այդ ձևակերպման հեղինակների մտածողության ամպլիտուդի մասին է։ Եվ սա հենց ֆորպոստի տրամաբանը, որ տես հա, դու կամ պետքա ֆորպոստ լինես, կամ չլինես, տես հա,
դու կամ պետքա չլինես, կամ պետքա լինես ֆորպոստ։ Այս դեպքում բա ի՞նչ ընտրություն անենք։ Է պարզ ի՞նչ ընտրություն անենք։ Մենք ամբողջ մեր խնդիրն ենա, որ մենք ուզում ենք այս բանաձևից դուրս գանք։ Երբ որ ընտրությունը այն չի լինել ֆորպոստ, թե չլինել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։